Ահմեդ Շամլու ձուկը Ես մտածում եմ սիրտս երբեք չի եղել այսպես կարմիր ու տաք Զգում եմ այս մահացին գիշերվա ամենամութ պահերին արևի հազարավոր աղբյուրներ են բխում սրտումս անկասկած Զգում եմ վհատության այս աղուտի ամեն մի անկյունում հազարավոր զվարթ անտառներ են ծլում հողից հանկարծ ով դու կորած վստահություն ով խուսափուկ ձուկ Իրար մեջ արտացոլված հայելիների ճահճում ես պարզ մի լճակ եմ հիմա սիրո կախարդանքից, հայելիների ճահճուտներից մի ելք կտիր դեպ ինձ։ Ես մտածում եմ երբեք չի եղել ինձ ձեռքը այսպես մեծ ու ուրախ, զգում եմ աչքերիս մեջ մի երգի անխավար արևն է շողում, կարմրագույն արցունքի ջրվեժի փոխարեն։ Զգում եմ իմ ամեն մի երակում սրտիս զարկերակի հանգույն հիմա մի քարավանի արթնության զանգակներ են զնգում։ Մի գիշեր դռնից ներս մտավ նա, մերկ, նման ջրի ոգուն, կրծքում երկու ձուկ, ձեռքին հայելի, թաց վարսերը մամրաբույր, մամուրի պես խռիվ։ Ես վհատության շեմից գոռացի, ով գտած վստահություն, ես քեզ ձեռքիցս բաց չեմ թողնելու։ ماهی من فکر میکنم هرگز نبوده قلب من این گونه گرم و سرخ احساس میکنم در بدترین دقایق این شام مرگزای چندین هزار چشمه خورشید در دلم میجوشد از یقین احساس میکنم در هر کنار و گوشه این شورزار یأس چندین هزار جنگل شاداب ناگهان میروید از زمین آه یقین گم شده ای ماهی گریز در برکه های آینه لغزیده تو به تو من آبگیر صافیم اینک به سحر عشق از برکه های آینه راهی به من بجو من فکر میکنم هرگز نبوده دست من انسان بزرگ و شاد احساس میکنم در چشم من به آبشور اشک سرخگون خورشید به غروب سرودی کشد نفس احساس میکنم در هر رگم به هر تپش قلب من کنون بیدار باش قافله‌ای میزند جرس آمد شبی برهنه‌ام از در چون روح آب در سینه‌اش دو ماهی و در دستش آینه گیسوی خیس او خزه بو چون خزه به هم من بانگ برکشیدم از آستانه است آهی یقین یافته بازت نمی‌نهم